في كورس تقدر يبعثن بك تاريخ همسر يمين سرقات أرصافيس وغاك يقولن كاكاكان بيبوسسون الأرصافي شوج داتا كابانوسن أرصافي كارفاوي جاكي شوج ինչպիսին պետք է լիներ դատարկաբանությունները եւ նույնիսկ ինչպիսին պետք է լինի դարձյալ դատարկաբանությունը այսօր մենք ունենք Արցախի հանրապետության ինստիտուտները մարդիկ որոնք գոյություն ունեն եւ մենք պիտի ամեն ջան գործադրենք պաշտպանելու այն բոլոր ինստիտուտները որպես պետական միավոր ամեն ջան գործադրենք պաշտպանելու այն եւ պաշտպանելու եւ քաջալերելու եւ աջակցելու եւ զորացնելու որովհետեւ դա կայացած հանրապետությունը եղել եւ կայացած ինստիտուտները ունեցել այսօր մեզ միայն Արցախից իր ամբողջության մեջ մնացել են այդ ինստիտուտները եւ ամենակարևորը մնացել են մեր հյուրերը եւ այլները որպես մեր սիրելի ընտանիքի լիարժեք անդամները, ովքեր ոմանց համար, թշնամիների համար, հյուր է մեր մայր հայրենիքում, բայց մեր գնահատման տեր և ավելի տեր է մայր հայրենիքում։ Կարող կանադայի հայտարարությունը, սա մի փաստի մասնախոսում, այն ինչ որ մենք ժամանակ առ ժամանակ այս երկար ընթացքում պատիվակի սկզբից ասում մենք սիրելի ժողովրդի արժանապատիվ և անվտանգ վերադարձի հնարավորությունը Արցախ չի մեռել և չի սպանվել միջազգային համայնությունը խոսել է այդ մասին վերադարձի գաղափարի մասին խոսել են նույնիսկ թշնամի պետության ղեկավարը վերադարձի մասին շեշտելով անշուշտ իր գաղափարականությամբ և իր եզրաբանությամբ։ Մենք շեշտում ենք և նշում ենք, որ Արցախի հիմնականդիրը լուծված չէ և այն պետք է վերադառնա իրական և արդար բանակցային գործընթաց, այդպիսով նաև ապահովելով իրական և արդար երկարաժամկետ և կայուն խաղաղության գաղափարը։ Այո, վերադարձի գաղափարը մեր օրակարգից դուրս չի գալու։ Ինչպես նաև բանակցություններում այն ներգրավելու, բոլոր ջանքերը դնելով ներգրավելու համար։ Տեսեք, թե ինչի մասնախոսում Կանադայի հայտարարությունը։ Գերիների ազատ Արցախում և վերադարձ։ Մենք այսօր գերիներ, գերված, գերվարված և պայմաններն ենք Երևանված է Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը պատանդարված, որը անընդհատ շարժվում, որը այս իշխանությունները չեն էլ անդրադառնում և չեն էլ ուզում անդրադառնալ, և անդրադառնալուց էլ խոսում են հարցերով, խոսում են իրենց քաղաքացիների մասին, ովքեր գտնվում են թշնամու բանտում հարցերով, հարցադրումներով։ Կանադայի կառավարությունը անդրադարձել է Հայոց կառավարությունը ոչ։ Բանակցային քաղաքական լուծմանը ինքնորոշման իրավունքին դարձել անդրադարձելը Կանադայի Արտոս նախարարը։ Բանակցային լուծման մասին է խոսում, քաղաքական լուծման մասին է խոսում և այնտեղ առանցքային կերպով տարածքային ամբողջականության հետ միասին շեշտումը ինքնորոշման իրավունք։ Սա կարծում եմ հիմնական իմաստով ուղարձելն այն հայ հանրությանը, որպեսզի չխորշի ոչ միայն խոսել այլ գործելու հայրենիքության։ Բանակցությունները մարդար և տեղական խաղաղության հասնել։ Եվ այլ առանցքային նշում է սա, որ բանակցային գործընթացներում արդար և տեղական խաղաղության կարող հասնել հենց Արցախի արցի հիմնախնդրի լուծման պարագայում։ Հայ խաղաղ բնակիչների վերադարձի անվտանգ և արժանապատիվ իրավունքը հայկական մշակութային ու պահանջարար վայրերի պահպանում։
իրականում այն բոլոր ինչի մասում են միջև այսօր խոսել են։ Եվ այդ դա հնարավոր է։ Հնարավոր է արժանապատիվ կեցվածքով, հնարավոր է իրական բանակցություններով, հնարավոր է նաև այդ բանակցությունները պաշտպանելու և արդար և իրավացի կերպով նաև հանձն առնելու, պաշտպանելու ոչ միայն բանակցությունները, այլ նաև հստակ կերպով այն գաղափարները, որոնք առաջադրվում են մեր կողմից որպես հայկականության, հայոց պետականության առաջնային շահը։ Սա մեր մտքից դուրս չի գա։ Մենք տեսնում ենք նաև այն վայնասունը, որ բարձրացրել են Թշանի պետությունում, բնականաբար իրենց համար ցանկալի է, որպես իրենց այստեղ գտնվող գործակալների միջոցով ընդհանրապես վրեցվի արցախյանացուն և չխոսվի այդ թեմայով, այլ անընդհատ իրենց ադրբեջանական օրակարգը պարտադրեն երկրները։